Այսօր փետրվարի 14-ն է, երեքշաբթի առաջին հրատվականը սկսում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի լույս։ Բաժանորդագրվեք առաջին հրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին և դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն ընդունել է Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշչիկին։ Քննարկել են տարածաշրջանային անվտանգության ու կայունության հարցեր։ Անդրադարձել են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին, խաղաղության համաձայնագրի նախագծի շուրջ զարգացումներին։ Քննարկվել է նաև Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Ռուսաստանի պետդումայի խոսնակ Վյաչեսլավ Վոլոդինի հայտարարությունը ցույց է տալիս, որ Մոսկվան ջղաձգված է և Հայաստանին դավաճան է համարում։ Այդ մասին առաջին հրատվականի զրույցում նշել է Կոմերսանտ 30-ի թղթակից Կիրիլ Կրիվոշեևը։ Վոլոդինը հայտարել է, թե Եվրախորհրդարանի և ԵԽԽՎ-ի ներգրավումը Ղարաբաղյան հակամարտության լուծման գործընթացում նոր խնդիրներ կստեղծի։ Իսկ այն գործիչները, որոնք հայտարարություններ են հնչեցնում եվրոպական կառույցների ուղղությամբ, հեշտությամբ կարող են կորցնել երկիրը։ Ну, на мой взгляд, действительно, мы видим раздражение, которое вызвано приглашением европейских наблюдателей. И это такой негативный тренд. И, безусловно, то, что вот сейчас у вас в эфире Вячеслав Володин говорил, видимо, на встрече с азербайджанским коллегой, да, это говорит о том, что Москва очень раздражена, Москва видит в выборе Армении предательство союзнических обязательств, хотя... С моей точки зрения это не так, я об этом написал, в частности, вот в своем последнем тексте на Карнеге. Какое же это предательство, если армянская сторона использовала все ресурсы, возможности привлечь своих союзников, законных союзников, УДКБ и Россию, но не получила на это какого-то удовлетворяющего ее ответа. Ռուսաստանի իշխանությունների ջղաձգումներին առաջին հրատվականի եթերում անդրադարձել է նաև ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանը։ Եվ գլոբալ առումով, եւ մարտավարական իրենց քայլերը, որոնք են։ Ամենակարևորը այն, ինչ որ իրենք բաց տեքստով նաև հատուկ փորձագետներ են գործողում, որ այստեղ մամուլով արդեն մեր հասարակության իրենք հասկացել են վերջապես, որ այստեղ ամեն դեպքում սուվերեն գոյություն ունի եւ սուվերեն ժողովուրդն է, որ իշխանությունների ձեռքերը օլորելով հարցեր չեն կարող լուծել, պետք է ժողովրդին համոզեն նախ եւ առաջ ինչ որ հարցում, որովհետեւ այսօր ժողովուրդը արդեն մեծամասնությունը արդեն հարցումները ցույց են տալիս, որ որպես թշնամի է ընդունում Ռուսաստանը, որովհետեւ թշնամական գործողությունը այլ բանի չեն կարող բերել ժողովրդի տրամադրությունների մեջ։ Դա այն ժողովուրդն է, որը մի տարի առաջ ընդամենը 80%-ով համարում է Ռուսաստանի դաշնակից։ Այսօր մեծամասնությունը համարում է թշնամի եւ շատ ճիշտ է համարում։ Վերջապես այդ արթնացումը տեղի ունեցավ մարդկանց պրազրենիա, հա, այն որ ասում է լուսավորվեց միտքը մարդկանց, հասկացան ինչ-ինչ։ Հիմա ստիպված իրենք այդ փորձագետներին ուղարկում են, որ այստեղ մամուլի միջոցներով վախեցնեն ժողովրդին։ Պարզ է, իրենք չեն կարող արդեն ասեն, որ չէ, մենք ձեր թշնամին չենք, մենք ձեր բարեկամն ենք, բայց հիմա ուզում են ասեն, այո, մենք ձեր թշնամին ենք, բայց մենք ավելի վատ բան կարող ենք ձեզ անել։ Օրինակ, հիմա եթե դուք ուզում եք ձեր սահմանները պաշտպանել մեզանից եւ ադրբեջանցիներից, մեր համատեղ սպեցօպերացիաներից, եվրոպացի դիտորդների միջոցով, դրա արդյունքում մենք այնպես կանենք, որ Արցախում մարդ չի մնա, հա, բաց տեքստով ասում են իրենց փորձագետները։ Չեն ասում մենք կանենք, ասում են արդյունքում Արցախը կհայաթափվի։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն ընդունել է Կորեայի ազգային ժողովի Կորեա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Կի Հուն Սոնի գլխավորած պատվիրակությանը։ Քննարկել են բարձր տեխնոլոգիաների, մշակույթի և կրթության ոլորտներում փոխգործակցության զարգացման վերաբերյալ հարցերի լայն շրջանակ, ինչպես նաև երկու երկրներում դիվանագիտական ներկայացությունների բացման հնարավորությունները։ Արցախի շրջափակման պատճառով տուժել են հագուստի խմիչքների արտադրության Միրգ Բանջարեղենի մսի, մսամթերքի մշակման ու պահածոյացման ոլորտները, հանրային սննդի կազմակերպման ծառայությունները, ինչպես նաև հյուրանոցային տնտեսությունները, բացառությամբ, եթե իրացման շրջանառության մեջ 60%-ը եւ ավելին կազմում է պետական պատվերի շրջանակներում կացության ապահովումը։ Այդ մասին հայտնել է Արցախի Պետեկամուտների կոմիտեի նախագահի տեղակալը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ 3 Հայաստանից Արցախ է տեղափոխվել 20, իսկ հակառակողությամբ 23 մարդ։ Առաջարկում եմ դիտել Արցախի հանրային հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։
Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Արցախյան առաքելության միջնորդությամբ այսօր Գորիսից Ստեփանակերտ է ժամանել 20 մարդ։ Ընտանիքների վերամիավորման ծրագրի իրականացման գործընթացում հաշվի են առնվում կարևոր առաջնահերթություններ։ Առաջնահերթ խմբերի մեջ են մտնում ծնողներ և երեխաններ, անչափահաս, որոնք որ բաժանված են իրարից։ Առաջնահերթ են նաև հիվանդները, որոնք որ մնացել են իրենց խնամակալներից հեռու։ Կարևոր է նշել, որ բոլոր ցուցակները կազմում են օպերատիվ շտաբի հետ միասին։ Ընտանիքի անդամներին դիմավորում են անհամբերությամբ, ոմանց անգամ ծաղկեփնջով։ Ես եկել եմ դիմավորեմ տատիկին, 3 ամիս է նրան չեմ տեսնում, այս ծաղկների փունջը ես վրել եմ տատիկի համար, ես շատ երջանիկ եմ այսօր։ Գոհար Ասլանյանը նշում է, Արցախից հեռու է գտնվել 2 ամիս 1 օր, դեկտեմբերի 12-ին ճանապարհվել է ու մնացել կես ճանապարհին։ Մեզ տեղափոխեցին Գորիս, շատ շնորհակալ ենք ընդեղի հյուրանոցի աշխատողներից, շատ գոհ ենք։ Հիմա էլ շնորհակալ է Կարմիր խաչի ներկայացուցիչներին, որ կազմակերպել են իրենց տունդարձը, ասում է, շատ դժվար էր հարազատ տնից տեղից կտրված։ Ինչու է աղմկում գետը, երբ Հրաչյա Ներսյանը կարոտ աչքերով նայում էր իր օջախին, բայց չէր կարողանում հասնել, այն նույնն էլ մենք էինք։ Հիմա շնորհակալ ենք իրենց, որ մեզ հասցրեցին ստեղ։ Եթերի Մուսայելյանն ասում է, որ ընտանիքների վերամիավորման ծրագրով դեռևս 900 շահառու կա գրանցված։ Առ այսօր ավելի քան 200 մարդ արդեն հնարավորություն է ունեցել վերամիավորվելու իրենց ընտանիքների հետ։ Մենք պատրաստակամ ենք մնում շարունակելու այս գործընթացը, քանի որ սա էլ է մտնում կարևոր մարդասիրական հարցերի շրջանակում։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Լրատվական։ Արցախի օպերատիվ շտաբն է հայտարարություն տարածել, թե Արցախում գազամատակարարման վերականգնման և գիշերվա ընթացքում գազալցակայանների վերագործարկման մասին տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։ Արցախում վառելիքի ու սեղմված գազի սղության պատճառով նկատվում է տաքսի ծառայությունների մատուցման գների բարձրացում։ Օպերատիվ շտաբի ներկայացուցիչները հանդիպել են անհատ վարորդներին և պայմանավորվածություն ձեռք բերել, որ մինչև շրջափակումը գործող գները պետք է պահպանվեն անկախ գոյություն ունեցող դժվարություններից։ Նոր Զելանդիայում օրերս կայացել է Ամերիկայի հայտնի երաժիշտ Սերժ Թանկյանի նկարների ցուցահանդեսը։ Շարքը կենտրոնացած է Ադրբեջանի կողմից Հայաստանի սահմանին ուղղված ճնշումներին։ Թանկյանը նշել է, որ ոչ ոք զգալի գործողությունների չի դիմում, օրինակ սանկցիաների կիրառում Ադրբեջանի նկատմամբ։ Նա հավելել է, որ Նոր Զելանդիան ևս լուր է թեմայի շուրջ։ Զինծառայող Դավիթ Գիշյանի կյանքի իրավունքի խախտման առնչությամբ Ադրբեջանի դեմ Եվրոպական դատարան գանգատ է նախապատրաստվում, ասել է միջազգային և համեմատական իրավունքի կենտրոնի նախագահ Սիրանուշ Սահակյանը։ Նրա խոսքով փորձակնության արդյունքներն առկա են և ակնհայտ է, որ Գիշյանի մահվան առնչությամբ Ադրբեջանի պատասխանատվություն գոյություն ունի։ Հիշեցնենք, որ նախորդ տարվա սեպտեմբերյան մարտերին վիրավորում ստացած զինծառայող Գիշյանին ադրբեջանցիներն իբրև վիրակապում էին, որոշ ժամանակ անց հայտնի դարձավ, որ զինծառայողը մահացել է։ Մեքսիկայի սենատում փետրվարի 8-ին հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևն ընդունվեց միաձայն։ Սենատը հորդորել է արտաքին հարաբերությունների քարտուղարությանը այն ևս ընդունել միաձայն։ Դիտենք Ամերիկայի ձայնի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Մեքսիկայի սենատը փետրվարի 8-ին ընդունել է պաշտոնական բանաձև, որով 1915 թվականի դեպքերը ճանաչել է որպես ցեղասպանություն։ Մեքսիկայի թեև փոքր, բայց ազդեցիկ հայ համայնքի հայոց ցեղասպանության ճանաչման ուղղությամբ իրականացրած աշխատանքները ցանկալի արդյունք են տվել, նշում է հայ համայնքի ներկայացուցիչ գործարար Արմեն Ակերիցյանը։ Եվ բոլորս մեծ ցանկություն ունեինք նաև, որ Մեքսիկայում ճանաչվեր հայոց ցեղասպանությունը, արդարադատությունը վերջապես նաև Մեքսիկայում ռուսաբանվեր։ Մեր բոլորի ջանքերով նաև համայնքի ներկայացուցիչների, մի քանի սենատորների հետ միասին աշխատելուց ես կարող եմ գնահատել մեր աշխատանքը շատ որակյալ և արագ, որտեղ շատ զարմանալի կերպով հասանք 6 հաջողության, որ շատ արագ 6 ամսվա ընթացքում սենատում դրվեց հարցը քննարկության և քվեարկվեց միաձայն։
Мексика и Сенат интунат паста тухта, чанан чуме хайос цехаспанутюне, вакая кочелов марту хамантанул, ира вункнери пашпанутян, анражештутюне. Мия жаманак Сената, хордоруме артакин харабелютюнери карту гарутяне, аджак цель, Мексика и Когмит, хайос цехаспанутян паштунакан чанан чмане. Банадзеви херинак, мексикаци сенатор, Алехандра Леон, овьер картаринер, хайер паздир корошум неровьев, банадзеверове хандесекел, хайос цехаспанутян чанан чуме Сенати Когмит, медзерк беруме хамарум. Ես ուրախ եմ, որ իմ ներկայացրած բանաձևը Սենատում ստացավ մեծամասնության աջակցությունը։ Բանաձևը առաջին անգամ Սենատ է ներկայացվել ապրիլ ամսին, որից հետո քարոշչական մեծ աշխատանքներ են իրականացվել այն ընդունելու համար, աջակցություն ստանալու վերաբերյալ։ Այժմ Սենատը հորդորում է գործադիր իշխանությանը հետևել Սենատի օրինակին և նույնպես ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Մեքսիկայում հայ համայնքը համեմատությամբ այլ երկրների փոքր է։ Այստեղ չկան դպրոցներ, եկեղեցիներ, բայց անգամ փոքր հայ համայնքը երկար տարիներ աշխատանքներ է իրականացրել հայ ժողովրդի համար առաջնային խնդիրները բարձրաձայնելու և ցանկալի արդյունքի հասնելու համար։ Մեքսիկայում ներկայում մասնավոր մեծ թանգարաններից մեկում առանձին ցուցասրահով ներկայացված է հայոց ցեղասպանության պատմությունը, որտեղ տարեկան ավելի քան 5 միլիոն զբոսաշրջիկներ են այցելում, և դա տալիս է հնարավորություն նրանց ներկայացնել պատմական կարևոր փաստեր, նշում է սենատորը։ Մեքսիկայում հայ համայնքը ներկայում աշխատանքներ է իրականացնում հայոց ցեղասպանության հուշարձանի բացման ուղղությամբ։ Բարձրագույն դատական խորհրդի որոշմամբ հակակոռուպցիոն դատարանի նախագահի պաշտոնում նշանակելու նպատակով կառաջարկվի Խաչիկ Ղազարյանի թեկնածությունը։ Ղազարյանը նշանակվել է հակակոռուպցիոն դատարանի կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ վարույթներով մասնագիտացմամբ դատավոր 2022 թվականի դեկտեմբերի 3-ին։ Ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Չարչյանին մեղադրանք է ներկայացվել, նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Փաստաբանի խոսքով Չարչյանը մեղադրանքը չի ընդունում, որակելով անհիմն ու անօրինական։ Ավելի վաղ Արմեն Չարչյանը զրկվել էր պատգամավորական անձեռնմխելիությունից։ Ըստ դատախազության Իզմիրյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն, բժիշկ Չարչյանը 2017 թվականին ակնհայտ կեղծ բժշկական եզրակացություն է ներկայացրել հաց բերողի գործով։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքը նվազել է, 1 դոլարը գնում են առավելագույնը 393, վաճառում 402 դրամով, 1 եվրոյի արկը 418, վաճառքը 435 դրամ է, ռուսական 1 ռուբլին գնում են 5.27, վաճառում 5.70 դրամով։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին հրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։Թուրքիայում հզոր երկրաշարժի զոհերի թիվը հասցել է 31643-ի, վիրավոր է 158165-ը։ Սիրիայում երկրաշարժից զոհվել է մոտ 8500 մարդ, Սիրիայի կառավարության կողմից վերահսկվող տարածքներում զոհվել է մոտ 4000, վիրավորվել 2500 մարդ։ Զոհված հայերի թիվը շարունակում է աճել, այս պահի դրությամբ նրանք 15-ն են։ Թուրքիայում փլատակներից դուրս բերված մի քանի ամսական Վարդանի և նրա մոր Յասմինի կյանքին վտանգ է սպառնում։ Այս մասին հայտնել է Ստամբուլում լույս տեսնող Ակոսթերթի գլխավոր խմբագիր Բագրատ Էստուկյանը։ Թուրքական մամուլն այս օրերին անդրադառնում է աղետի գոտում հայաստանցի փրկարարների գործունեությանը, Հայաստանից ժամանած մարդասիրական օգնությանն ու դրա տեղափոխմանը Թուրքիա հայ-թուրքական ցամաքային սահմանով։ Թուրքական մամուլն այս օրերին անդրադառնում է Թուրքիայում երկրաշարժի աղետի գոտում հայաստանցի փրկարարների գործունեությանը, Հայաստան ժամանած մարդասիրական օգնությանն ու դրա տեղափոխմանը Թուրքիա հայ-թուրքական ցամաքային սահմանով։ Պետական Անադոլո Էջենսի լրատվական գործակալությունը փետրվարի 11-ին հրապարակել է Թուրքիա-Հայաստան սահմանը 30 տարվա դադարից հետո վերաբացվել է երկրաշարժի գոտում օգնություն ցուցաբերելու համար վերնագրով հոդվածը, ուր գրում է Թուրքիա-Հայաստան սահմանը շաբաթօրը վերաբացվել է 35 տարվա մեջ առաջին անգամ հումանիտար օգնություն հասցնելու համար, երկու շաբաթի օրը Թուրքիայի հարավում տեղի ունեցած ուժեղ երկրաշարժ
հաշիստ ուժած մարդկանց։ Հայաստանից օգնություն տեղափոխող 5 բեռնատարներ սահմանահատել են Թուրքիայի արևելյան Իգդիր շրջանի Ալիջանի սահմանային անցակետով։ Գործակալությունը անդրադարձել է հայկական եւ թուրքական դիվանագիտական շրջանակների արձագանքներին, մասնավորապես այս կապակցությամբ մեջբերելով Հայաստանի արտգործնախարարության եւ Հայաստանի հետ երկխոսության հարցում Թուրքիայի հատուկ բանակցած Սերդար Քլիչի թվիտերյան գրառումները։ Փետրվարի 13-ին Անադոլու Էջենսի լրատվական գործակալության կայքում հրապարակվեց մեկ այլ հոդված։ Հայկական թիմը շարունակում է ողջ մնացածների որոնումները երկրաշարժից տուժած Թուրքիայում վերնագրով։ Նյութում մեջբերվում է հայկական փրկարարական թիմի անդամ Գարի Արմագայանի խոսքերը, ով գործակալության հետ զրույցում պատմել է Հայաստանի ժամանած փրկարարական խմբի աշխատանքների մասին։ Ըստ գործակալության, Արմագայանը նշել է, Թուրք ժողովուրդը կարող է վստահ լինել, որ այս մութ օրերին միջազգային հանրությունը, այդ թվում Հայաստանը, պատրաստ է ամեն տեսակի աջակցություն ցուցաբերել, հավելելով, որ նման ուշքնությամբ ու ավերածությամբ աղետ չի հանդիպել երբևէ։ Գործակալությունը նաև մեջբերում է Թուրքիայի խորհրդարանի հայազգի անդամ Գարո Փայլյանի թվիտերյան գրառումը, ու պատգամավորը գրում է. «Եվս երկու հրաշք տեղի ունեցավ 7-րդ օրը Ադիամանում, Թուրքիայի, Հայաստանի և ԱՄՆ-ի փրկարարների համագործակցության արդյունքում փրկվել են եւս երկու աղջնակներ. Համերաշխությունը կյանքեր է փրկում»,» գրել է հայազգի օրենսդիրը։ Մեկ այլ գրառման մեջ ըստ գործակալության Փայլանը գրել է. Թուրքիայի աղետների եւ արտակարգ իրավիճակների կառավարման գերատեսչության անձնակազմի հետ ուս-ուսի տված հայկական փրկարարական թիմը Ադիամանում փրկել է ողջ մնացած 8-ամյա աղջկան։ Հրապարակման մեջ անդրադարձ կա նաեւ հայ-թուրքական սահմանի վերաբացմանը Հայաստանից Թուրքիա մարդասիրական օգնության տեղափոխման համար։ Այստեղ նշվում է նաեւ, որ երկու երկրները տարաձայնություններ ունեն մի շարք հարցերի շուրջ, այդ թվում Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի օկուպացիա եւ Օսմանյան կայսրության ժամանակաշրջանում 1915 թվականի իրադարձությունների վերաբերյալ, իսկ երկու հարևան երկրների միջև սահմանը ՊԱԿ 1993 թվականից, նշված է հրապարակման մեջ։ Ալմոնիտոր պարբերականի գնահատմամբ Էրդողանը բախվում է 2 տասնամյակի կառավարման ընթացքում վերընտրվելու ամենադժվար մրցավազքին։ Այժմ աղետին արձագանքելու համար պահանջվում է պետական ծախսերի զգալի աճ։ Թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանն էլ կարծում է, թե երկրաշարժից հետո Թուրքիայի արտաքին քաղաքականությունը կփոխվի, այն կդառնա զուսպ ու կառավարելի արևմուտքի կողմից։ Թուրքիան այն միջոցները, որ ինքը տրամադրում էր այդպիսի արտաքին քաղաքականություն անցկացնել, որը վտանգ էր ներկայացնում իր հարևանների համար, տարածաշրջանի համար, որը իր էությամբ և ծավալապաշտական էր, և արկատախնդրության շատ մեծ չափաբաժին ուներ իր մեջ, ես կարծում եմ այդ քաղաքականության հետ հրաժեշտ, այդ քաղաքականությանը հրաժեշտ կտա Թուրքիան, երբ կփորձի ավելի զուսպ քաղաքականություն, արտաքին քաղաքականություն վարել, կկենտրոնանա իր ներքին խնդիրների վրա, դա մեկ։ Եվ երկրորդը, ես կարծում եմ, որ Թուրքիայի կախվածությունը արևմուտքից ուժեղանա, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգներից, որովհետև այն վերականգնողական աշխատանքները, որ պետք է սկսեն արդեն Թուրքիայում այս աղետից հետո, դրանք կպահանջեն մեծ ներդրումներ կապիտալին արտասահմանից, և իհարկե դրանց մեծ մասը կգա արևմուտքից, կգա Ամերիկայի Միացյալ Նահանգներից, այնպես որ կախվածությունը Թուրքիայի կմեծանա արևմուտքից ընդհանուր առմամբ և Ամերիկայի Միացյալ Նահանգներից, իսկ դա նշանակում է, որ Թուրքիայի քաղաքականությունը արևմուտքի համար, Ամերիկայի Միացյալ Նահանգների համար կդառնա ավելի կանխատեսելի և ավելի կոորդինացվող ընդհանուր արևմուտքի աշխարհառազմավարության հետ։ Եվ երրորդ հանգամանքը, նաև ես կարծում եմ, որ այն, որ Թուրքիան մեծ ծրագրեր ուներ Ռուսաստանի հետ, մասնավորապես Թուրքիան դարձնելու համար գազի մատակարարման այդ բաշխիչ կենտրոն հապ, ես կարծում եմ, այդ ծրագրերը կհետաձգվեն, եթե ոչ չեն ընդհանրապես հրաժարվի այդ ծրագրերից, և դա նշանակում է, որ նաև հաշվի առնելով նախորդ հանգամանքը, որ ես նշեցի, կախվածությունը արևմուտքի ուժեղանա, իսկ դա նշանակում է, որ Թուրքիայի և Ռուսաստանի հարաբերությունները այն մակարդակի վրա, որ հիմա գտնվում են, դրանք ավելի ցածր մակարդակի կիչին են։
Մալաթիայի դատախազությունը որոշում է կայացրել ձերբակալել 31 անձի երկրաշարժերի ժամանակ վլուզված շենքերի հետաքննության շրջանակում։ Մարմարած օվը Ստամբուլի հատվածում մոտ 25 մետր հետ է քաշվել, ինչը բնակիչների մոտ խուճապ է առաջացրել, թե կարող է երկրաշարժ լինել։ Կանդիլի աստղադիտարանը բացատրել է, թե ծովի ջրի հետ քաշվելը սեյսմիկ որևէ հիմք չունի, այն կապված է երկրաբանական երևույթների հետ։ Վրաստանում Եվրամիության դեսպան Պավել Հերչինսկին ասել է, որ Վրաստանի կառավարությունը պետք է որոշի, թե ինչպիսի հարաբերություններ կունենա Ռուսաստանի հետ, բայց Ռուսաստանի և Վրաստանի միջև ուղիղ չվերթերի վերականգնման վերաբերյալ դիրքորոշումը պետք է համահունչ լինի Եվրամիության որդեգրած դիրքորոշմանը։ Վրաստանում պաշտոնապես աշխատում է օտարերկրյա 41,000 քաղաքացի, խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նիստում հայտնել է առողջապահության փոխնախարարը։ Նրանցից 33,000-ին տրվել է կացության թույլտվություն, թիվը մեծ է և դրա համար արձագանքման մեխանիզմներ են անդրաժեշտ։ Guardian պարբերականի պնդմամբ Իրանի իշխանությունները Մոսկվային կատարյալ գաղտնիության պայմաններում 18 հարվածային անօթաչու թռչող սարքեր են փոխանցել։ Վկայակոչելով Իրանում գտնվող իր աղբյուրները, թերթը պնդում է, որ խոսքը իրանական արտադրության հեռահար անօթաչուների մասին է, որոնք գերմանական արտադրության արդիականացված շարժիչներ ունեն, ինչը թույլ է տալիս մարտական առաջադրանքը կատարելուց հետո վերադառնալ բազա։ Բելարուսի տարածքում 2023 թվականին նախատեսվում է անցկացնել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության 3 զորավարժություն։ Այս մասին հայտնել է կառույցի գլխավոր քարտուղարը Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ հանդիպումից հետո։ Ֆրանսիայի արտգործնախարարությունը Բելարուսում գտնվող ֆրանսիայի քաղաքացիներին հորդորել է անհապաղ լքել երկիրը պայմանավորված Ուկրաինայում ռազմական գործողություններով, նաև խորհուրդ չի տրվում որևէ ուղևորություն դեպի Բելարուս։ Նշենք, որ նման կոչերով հանդես են եկել նաև Կանադայի, Գերմանիայի և Բրազիլիայի արտգործնախարարությունները։ Ռուսաստանի նախագահի վարչակազմի և կենտրոնական կլինիկական հիվանդանոցի միջև պայմանագրերը, որոնք նախկինում լրագրողներին թույլ էին տալիս ծանոթանալ, որ Վլադիմիր Պուտինն այցելում է Ուռուցքաբանի, անհետացել են պետական գնումների կայքից։ Նշվում է, որ Ռուսաստանի իշխանությունները 2022 թվականի նոյեմբերին գաղտնազերծել են մի շարք պետական գնումներ։ Ֆինլանդիայի արտգործնախարար Պեկկա Հավիտստոն կարծում է, որ Ֆինլանդիան և Շվեդիան կարող են դառնալ ՆԱՏՕ-ի անդամ մինչև Վիլնյուսում այս հուլիսին կայանալիք Դաշինքի գագաթնաժողովը։ Այդ մասին նա հայտարարել է Հելսինկիում Գերմանիայի արտգործնախարար Աննալենա Բերբոկի հետ ասուլիսում։ Նրա խոսքով Հելսինկին և Ստոկհոլմը կատարել են Դաշինքին միանալու բոլոր պահանջները, որոնք առաջ է քաշել Թուրքիան։ Միացյալ Նահանգների ռազմածովային ուժերն ու ծովային հետևակային կորպուսը վարժանքներ են սկսել հարավ-չինական ծովում։ Զորավարժություններին մասնակցում է ավիակիր հարվածային խումբը, Նիմից ավիակրի և ծովային հետևակայինների 13-րդ արշավախմբի գլխավորությամբ։ Ամերիկյան հրամանատարությունը, սակայն, չի հստակեցրել, թե երբ են սկսվել վարժանքները։ Associated Press-ը հիշեցնում է, որ թեև զորավարժությունները նախապես ծրագրված էին, սակայն դրանք սկսվել են Միացյալ Նահանգների և Չինաստանի միջև աճող լարվածության ֆոնին։
Միացյալ Նահանգների վարչակազմի պաշտոնյաներն ավելի ու ավելի հստակ են ասում ուկրաինական իշխանություններին, որ պատերազմում վճռական պահն է և Ուկրաինայի զինված ուժերը պետք է ամենամեծ հաջողությունը ապահովեն մարտի դաշտում, քանի դեռ նրանք ստանում են արևմտյան օգնության մեծ ծավալներ։ Վաշինգտոն Փոստի աղբյուրների համաձայն Բայդենի վարչակազմը կարծում է, որ Կիևին արևմտյան օգնության վերջին փաթեթը հակամարտությունը բեկելու լավագույն հնարավորությունն է տալիս։ Ապագան կարող է այնքան էլ պայծառ չլինել, քանի որ որոշ հանրապետականներ մտադիր են կրճատել Ուկրաինային աջակցությունը և երկարաժամկետ հեռանկարում մատակարարումները նույն մակարդակի վրա պահելու Եվրոպայի վճռականությունն այնքան էլ պարզ չէ։ Ուկրաինայի կողմից զինամթերքի ծախսի ներկատեմպերը մի քանի անգամ գերազանցում են դրանց արտադրության արկատեմպերը։ Բրյուսելում հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Նրա խոսքով սպառազինության ծախսի նման ծավալների հետևանքով ՆԱՏՕ-ի անդամ պետությունների ռազմաարդյունաբերական համալիրները լուրջ ճնշման ներքո են։ Չնայած դրան Ստոլտենբերգը պնդում է, որ դաշինքը շարունակելու է աջակցել Ուկրաինային։ Գերմանիայի բանակի մասնագետները սկսել են ուկրաինացիների զինվորներին վարժեցնել Լեոպարդ 2 տանկը շահագործելու, հայտարարել է Գերմանիայի պաշտպանության նախարարության խոսնակը։ Ուսուցումը տեղի է ունենում ներքին Սաքսոնիայի Մյունստեր քաղաքի զորավարժարանում։ Նախատեսվում է ավարտել մարտի վերջին տանկերի տեղափոխման հետ ներդաշնակեցնելու համար։ Պատերազմի ուսումնասիրության Ամերիկյան ինստիտուտը վերջին զեկույցը նվիրել է ռուսական տեղեկատվական գործողությունների վերլուծությանը, որոնք նախատեսված են ռազմաճակատում Մոսկվայի որոշակի նպատակներին աջակցելու կամ ռազմական պարտությունների հետևանքները մեղմելու համար։ Ինստիտուտի փորձագետների կարծիքով Ռուսաստանը հնարավոր է կրկին գաղտնի տեղեկատվական արշավներ իրականացնի, որոնց մի մասն ուղված է Ուկրաինային արևմտյան ռազմական օգնությունը խափանելուն կամ դադարեցնելուն։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 138,900 ռուս զինվորի։ Ոչնչացվել է 3,286 տանկ, 6,496 զրահամեքենա, 2,293 հրետանային համակարգ, համազարգային կրակի 465, հակաօդային պաշտպանության 234 համակարգեր, 296 ինքնաթիռ և 286 ուղղաթիռ։ Եվ երկու մարզական լուր հայկական Փյունիկը Թուրքիայում ընթացող ուսումնամարզական հավաքի շրջանակում ընկերական խաղում հաղթել է ռուսական Օրենբուրգին։ Հանդիպման մեկնարկին միակ գնդակը խփել է Խոսե Կարապյոն։ Հայաստանի առաջատար շախմատիստները փետրվարի 13-ից 26-ը ուսումնամարզական հավաք են անցկացնում Արզենի առողջարանում։ Նախապատրաստվում են Եվրոպայի անհատական առաջնությանը, որը տեղի կունենա մարտի 2-ից 14-ը Սերբիայում։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Առաջինի եթերում լրատվության ժամեր տաղավարում աշխատեց Արթուր Աղաբեկյանը, հետևեք մեր ընթացքին, կհանդիպենք առայժմ։